Edgar et ամբողջ գիշեր պատուանի մոտ ես անցկացրել։ Չէ, նոյեմբեր կացել։ Մի հատ մոտ արի։ Ինչի համար։ Մոտ արի կասեմ։ Ասա, Սյուզի։ Դու ամբողջ գիշեր չես քնել, աչքերդ կարմրած են։ Չկարողացա քնել։ Բայց գոնե փորձեիր։ Հա, փորձեցի, բայց աչքերս փակում էի անդադ աչքիս դիմաց այդ Իդայի հայացքն էր, Իդայի դեմքը։ Անդադ իրա ձայնը, անդադ հորս մասին էր խոսում։ Լավ, այսպես շարունակել չի կարելի, ինչ պիտի անես։ Չգիտեմ, Սյուզի, ոչ մի բանը չեմ որոշել։ Իսկ ավելի լավ չլինի, որ դու անձամբ հորդ հայտնես այդ մասին, քան հայրդ Իդայից իմանա, այդպես երկուսիդ համար էլ լավ կլինի։ Սյուզի, ինչ ես խոսում, Սյուզի, ես քեզ երեկոյան հազար անգամ ասեցի, հայրս ոչ մի բան չպտի իմանա։ Լավ, քո գործնա, մի զայրացի, ես իմ կարծիքն եմ ուղակի ասում։ Ախ, ոնց եմ ուզում հենց հիմա գնամ այդ Իդայի սենյակ, բռնեմ ու խեղդեմ։ Լավ, ես ինչ անեմ, ոնց համոզեմ Իդային, որ պապային ոչ մի բան չասի։ Ասետա ջան, հիմա դուրս են գալիս։ Չէ, չէ, միանգամից օֆիս են գալու։ Եղավ, եղավ Ասետա ջան, եղավ։ Հայք, Սեդան արդեն օֆիսում է։ Հա, շատ լավ, ուրեմն շատ պարտաճանաչ աշխատում է։ Բա չէ, մեր նման։ Համո, ղեկավար անձինք երբեմն ուշանալու իրավունք ունեն, հետ իմացիր։ Արդարացումդ գտար, հա, ղեկավար ջան։ Համո, ինչ ես ուզում։ Ուզում էիր, որ ընդհանրապես օֆիսում քնենք, հա։ Չնայած վատ չէր լինի։ Չհասկացա, Հայք, դու ինչ-որ բան էիր ուզում, հասկացնեիր։ Համո, ես գիտեմ, որ ես կացարանը շատ թանկ է քեզ համար։ Գիտեմ, բայց վատ չէր լինի, որ ես ու դու մտածեինք ավելի հարմարավետ այդ բնակարանի մասին, այսինքն տեղափոխվելու մասին։ Ես գիտեի, գիտեի, որ վաղ է, որ ես խոսակցում է լինելու։ Ես կացարանը իմ կյանքի մի մասնիկն է, Հայք։ Համո, հիմա ես այդ թեմայով չեմ ուզում խոսել, հա։ Ես քեզ բան ասացի, դու մտածի այդ մասին։ Կմտածեմ, Հայք, կմտածեմ։ Համո, այսօր գիտես ուրին գնալու։ Ո՞ր։ Համո, ասա, Հայք, ուր ենք գնալու։ Այսօր գնալու ենք մեքենա գնելու Համո, անձնական օգտագործոն մեքենա։ Հիանալի, ուղղակի հիանալի։ Ասացդ տրամադրությանդ Համո ինչ չէր։ Հայք, հիանալի, ուղղակի հիանալի, բայց ես շատ կարոտ եմ ես կացարանը, Հայք։ Համո, ես էլ եմ կարոտելու, ես էլ եմ կարոտելու, Համո, բայց կյանքը շարունակվում է, մեզ մեծագույն հաջողություններ են սպասվում առջևում, շատ մեծ հաջողություններ։ Լավ, շատ մի ոգևորվի, զանգիտող տաքսիկա, Սեդան մեզ ասպասում։ Ալո, մեզ հանգամար վերջին անգամ տաքսի ուղարկեք։ Հայք, ես Սեդայի մասին ավելի շատ եմ մտածում, քան դու։ Շատ լավ, ուրեմն ես կարող եմ շատ հանգիստ լինել, Համո։ Հələ, հեռախոս տուր ինձ, հա։ Ամոթը, Արման, շատ ամոթը, երիտասարդ բիզնեսմենը այդքան քնելու իրավունք չունի։ Ինչ կա իր դա։ Մոռացել էիր, որ պետք է զանգեիր։ Հավացի վիճակի չէի ես։ Որտեղ ես հիմա։ Տ
տանն եմ։ Ուրեմն վեր գած, ժպտա, քեզ կարգի բեր, ու այստեղ արի։ Որտեղ ձիարշավարան։ Ոչ, այսօր ձիարշավարան չեմ գնալու, տանն եմ լինելու։ Լավ, լավ կզանգեմ։ Արման զարթնել ես արդեն։ Ահա պապ։ Դա ինչ կա։ Ինչ պիտի լինի, երեք վիճակից ես պարզ չէր, թե ինչ կա։ Դեն հասկացա, որ մարին չի ուզում վերադառնակումդ։ Հա։ Արան, դու մենակ հույսդ մի գործել։ Պապ, բա ինչ անեմ։ Արման, ես կանանց լավ եմ ճանաչում, դրանք շատ փոփոխական են։ Չէ, բայց Մարին ոնց որ տենց չի։ Շատ կոնկրետ կանգնեց ու երեսիս ասեց, որ բաժանվելու է։ Արեք Վարդանի անունն էիր տալիս, կռվել եք հետը։ Չէ, չհացրեցինք։ Այսինքն ո՞նց։ Այսինքն Մարին ես երկուսիս էլ մեր տեղը ցույց տվեց ու գնաց։ Վարդանի հետ գնաց։ Չէ, մենակ նստեց մեքենան ու գնաց։ Բայց ես ամեն ինչի մեջ մի հատ ուրախացնող բան կա, որը Վարդանի հետ չի ապրելու։ Ահա, այդ մի բանը լավ է։ Նորից եմ ասում, ու մենակ մի հուսահատվի, հեղավ։ Հեղավ էլի պապ։ Արման, քեզ մի հատ թափ տուր, տղամարդու պես պահի, Մարին քոնն ա լինելու, քո կինն ա ու պիտի ապրի քո հետ։ Հավ, ես ներքևը սպասում եմ, ինչի գնանք ռեստորան։ Այդ չէ, ես չեմ կարա, պիտի գնամ Իդայի տուն։ Եվ որ վերջացնես, կզանգես։ Ես ո՞ս է Իդայի մասին վատ բաներ չասեց։ Հետևից երբ ես գալու։ Ես չեմ գալու, Արշակ քերինք կա։ Լավ կանես, որ դու գաս։ Տանը չես լինելու։ Տանն եմ լինելու ու սպասելու եմ քեզ։ Ես չեմ գալու, Վարդան։